Բարև բոլորին, իմ անունը Վլադիմիր է, էսա իմ առաջին վիդեո հայերենով։ Ես 38 տարեկան եմ, ծնվել եմ Հայաստանում, Ստեփանավան քաղաքում, երբ 6 տարեկան եմ, տեղափոխվեցինք և մեծացել եմ Ուկրաինայում, արդեն 4 տարի, ինչ ապրում եմ Ֆրանսիայում։ Ցավոք, քանզի իմ շրջապատում շատ քիչ հայեր կային, ես չեմ պրակտիկացրել հայերեն, դրա համար հայերեն լավ չեմ խոսում։ Բայց այնուամենայնիվ ես շատ բան հասկանում եմ և գրեթե ամբողջ այբուբենը գիտեմ։ Այս վիդեո ձայնագրում եմ ինձ համար, որպեսզի սկսեմ ավելի շատ պրակտիկա հայերենով, որովհետև կամաց-կամաց լեզուն սովորում եմ։ Խոսով եմ, որ իմ հայերենը ավելի լավ կլինի։ Շնորհակալություն բոլոր հայերին, ովեր աջակցում են ինձ։ Մերսի։